շատ խորամանկ է այո մեր քաշնամին ընդհանրապես դա քանի որ մենք արդեն դրա մասին խոսում ենք դա նշանակում է չափազանց պրիմիտիվ է որովհետեւ Իրանի ներքաշել այս կampaign image իդենց կոգմից դա անհնար է որտեղ նույնիսկ եթե նույնիսկ եթե հենց այդպես լինի մենք իդենց խոցելու ժամանակ մեր արկերից ինչ որ քանակություն անցնի զահմանը միևնույնն է մեր եւ Իրանի շահերը այսօր այնքան մոտ են որ դա կհամարվի ծուրիմացություն կամ ընդհանրապես իրենց կմեգադրենք ադրբեջանին կմեգադրենք դրա համար դա շատ պրիմիտիվ է այդպես բայց դա դալավ է որ մեր հակառակորդը այդ շփ կարճ ծրագրեր կարճամիտ ծրագրերը կազմում բայց իրական ծրագրերը նրանց մի քիչ այլ է եղել Նրանք այդ միջանցքը չեն ուզեցել վերցնել։ Նրանք ուզ, ուզեցել են դուրս գալ Լաչին։ Այսինքն գ line ճակատով հարցակում են սկսում ամբողջ ճակատով վերևից այդ մռավ կոչված լեռներից անցնում են Քելբաջար, փակում են Վարթենեսի ճանապարհը, այստեղից փակում են Լաչինը։ Այսինքն այսինք, գնալու են Զանգելան կուբաթլի չեն կանգառնելու Ֆիզուլիում եւ այսինքն արաքսի ապը ուղղակի հարմար էր մարշի համար ասենք պատերական ռազմական գործողություններից հետո երբ որ ոչնչացվում են հակառակորդի կրակակետերը այդ դեպից հեշտ է տրանսպորտային ճանապարհը հեշտ է կարող էին գնալ հասնել լաչին գորիս հիմա դա ցախողվել է գլխավոր շտաբը պետք է արդեն դա ջնջեր այլևս չի կարելի արաքսիափով առաջ գալ նրանք ծուղակում են ցանկացած պահի մեរոն կարող են թիկունքը կտրել որտե մենք ունենք line թիկունք հадրութը մարտունին այսինքն մենք այդտեղից կարող են կտրել իրենց թիկունքը եւ նրանք արդեն ծուղակի մեջ են արաքսը պետք է լողալով անցնեն սպիտակ դրոշով անցնեն հանձնվում են Իրանին ուզում ասել այդքան պրիմիտիվ են նրանց ամբողջ այս ծրագիրը քաղաքական ծրագիրը կամպանիայի ասլու նվերներ մեզ պատկերացնում եք աշխարհի դեմ Թիկունք ունենալով դաշնակից ունենալով Պակիստանի նման երկիր եւ Աֆղանիստանի նման դաշնակից Թուրքիայի մասին չխոսենք դա խուլիգանը խուլիգան քաղաքական խուլիգան, խուլիգանը այդ դաշնակիցներով ապատերազմ սկսել Հայաստանի հանրապետության դեմ դա նշանակում է որ վրանք համաժեք չեն ադեկվատ չեն եւ նրանք ծանր պարտություն <San> <San> են կրելու շատ ծանրը լինելու մեր նախարարի հայտարարությունը նոր պատերազմ նոր տարածքներ մեք տեսնում ենք արդեն արդեն Երևում է դա հիմա եւ ամենակարևորը նրանք այդ այդ, այդ դաշնակիցները իբր ասում են շատ սիրուն էին ծաղիկանեցին շատ դգեր էին ավելացրեցին terrorist-ներին այդ իսլամիստ զայդեր հերականներին ավելացրեցին որպես դաշնակից Անտոնապես մեր ձեռքերին տվեցին հضور քարտ։ Մենք հիմա դրվում ենք բացահայտ։ Երբ մենք ասում ենք դրանք բարբարոս են, դրանք աստապատակող են, սպանող են, թալանող են, ավազակ են, դասմենդը դե դե ձեր հետ են դա։ Հիմա մենք ասում ենք որ ձեր ծշնամին, ձեր ծշնամին մեր տարածքում կռիվ է անում։ Մենք մեր տարածքում հիմա այդ դրոշ կարող ենք բարձրացնել։ Ձերդ շնամու դեմ են կրվում։ Այսպիսի հըհը շահերի ներդաշնակություն մեր եւ քարակերտ աշխարհի, ասում եմ, դա նվեր է մեզ։ Էլ պետք չի, մեր քարոշցությունը կարող է ոչինչ չանել։ Ոչինչ պետք չի բացատրել որևէ մեկին։ Ծայրահեղական իսլամիստները կրվում են Հայաստանի հանրապետության դեմ։ Իմեջը լուս Հայաստանի Հանրապետության դեմ։ Նրանք երբեք չեն ասում, որ մենք Արցախի դեմ են կռվում, չեն ճանաչում Արցախը, ասում են Հայաստանն է դա։ Հայաստանի դեմ կռվում են։ Մենք էլ ասում ենք Արցախը դա Հայաստան է։ Ահա։ Բարի, բայց մի չանկյալ էսպիսի հարցը։ Դուք ասում եք այնինչ ասում եք եւ իրենք հերքում են եւ անգամ Ֆրանսիայի նախագահից ներողություն են խնդրում, որովհետեւի ներողություն խնդրի Ֆրանսիայի նախագահը, որ ասել է, որ դուք վարսկաններ եք վերում եւ նատոն երեք դուք իմացաք որ այսպես ասած հորդորել է Թուրքիան որպեսի խաղաղություն հաստատի տարածաշրջանում այսինքն այն Թուրքիան, որը պատերազմը ինքն է ստեղծել, ինքն է հրահրել, հա, ինքն է սկսել եւ Թուրքիան հիմա պետք է խաղաղություն հաստատի։ Այսինքն ինչպես է, ինչպես են իրենք կարողանում, այսպես խելացի ճեվով ասեմ, դուք ասում եք խելացի են, ես էլ չեմ կարծում որ խելացի են, բայց ինչու ՆԱՏՕ պետք է ի՞նչ։ Բայց ՆԱՏՕ ի՞նչ արում, մատը։ ՆԱՏՕ։ Հանրարարություն տա։ Հանրարարությունը էլ էլ մատ է ཐապ տալիս։ Ոusմե դու պետք է Ահա, այսպես ինչ նախատեսել են ասում դա։ ՆԱՏՕ-ի կանոնադրությունը պահանջում է խաղաղություն հաստատել, չնախաձեռնել պատերազմներ։ Պետք է վերակերպումը այսպես է օգտագործեք ձեր ամբողջ ազդեցությունը տարածաշրջանի վրա եւ հաստատեք գնացեք դեպի խաղաղության հաստատում։ Ի՞նչ ասում, ի՞նչ ոչ մի ձևով չմեղադրում Թուրքիային։ Հենց դա մեղադրանք է։ Դամ Թուրքիան պարտավոր է խաղաղությանը նպաստել։ Հիմա Թուրքիան դա չի անում, ասում են, արա դու արա քո գործը դա է, մենք քեզ աջակցում ենք, դու մեր ակումբում ես, որպես խաղաղարար այդտեղ ուրիշ ծրագերել կնա ՆԱՏՕն դա ժողովրդավարական երկրների զինված դաշինքն է։ Ժողովրդավարական։ Թուրքիան չի տեղավորվում այդ դաշինքի մեջ։ Դեռ 49 թվականից դա գնում է։ Վրընդել թե՞ չէ։ Կարսովետական միությունը նպատակահարմար չէր վռնդելը, հրաֆային թևը չբացեն։ Բայց հիմա սովետական միությունը չկա։ Հիմա Թուրքիան կարող է դուրս շփրտվել, ասում են՝ դու արա ինչ որ մեր կանոնադրության մեջ կա, ինչ որ մեր ծրագրերն է։ Ոչ թե աջակցի, ապերազմող կողմերից մեկին, այլ ընդհակառակը դու պարտավոր ես, դու պարտավոր ես դա նախո բրունսկի չել խփել սեղանին։ Եվրոպացիները այդպեսի բան չունեն։ Բայց դա ունի շատ կարևոր բան։ Եթե ասում են դու պարտավոր ես խաղաղություն, խաղաղությունը նպաստել այդտեղ, եթե ոչ կհետևեն սանկցիաներ։ Օրինակ, Կանադան դադարեցրեց ը՝ վրոշ Պահեստամասերի մատակարարումը Թուրքիայի ռազմական արտադրությանը, ի վերջո որ դրոնների կարևորագույնը, ես չգիտեմ ինչը, ենթադրենք շարժիչը կամ այդ նշանառուն։ Ի՞նչ ուղարկում արդեն Թուրքիան Գոծված է ասեմ որ Հունաստանը նույնպես ՆԱՏՕ-ի անդամ է դրանք ՆԱՏՕ-ի անդամ պետություններ են Կանադան էլ Հունաստանն էլ Բաքվից հետ կանչեց իր տեսبانی Նա Բաքվից հետ կանչեց ու հետաքրքիր պատճառաբանությամբ terrorizm-ի մասին որ Հունաստանը մասնակցում է նպաստում է terrorizm-ին այսինքն հիմա մենք Թուրքիա Բաքուն այդպես մի մեգադրանք է ներկայացրել Հունաստանը դրանալ հետ կանչեց ասեց այս ո՞վ է terrorizm-ի մասին խոսում Իսկ որ ապա ցուցված է դիվանագիտության լեզվով դա լրիվ բավարար է երբ միացյալ նահանգները կես بەرան ֆրանսիան ֆրանսիան դա եվրոպան է եվրոպայի խոսնակը այսօր ֆրանսիան է եթե տոնտեյսյունը գերմանիան է խոսնակը մշակույթը ի՞նչ ասեմ ընդհանրապես վարվեցողության գեներատորը Ֆրանսան, Ֆրանսան եթե ասում է, դա Եվրոպայի քարտիկն է։ Ուզում եմ ասել, որ միանշանակ է։ Նրանք ցախողվել են, պատերազմը նրանք ցախողել են։ Նրանք իրենց ծրագրին չեն կարողացնել, որտեվ անիրականանալ ծրագիրը դա։ Վերականգնել Թուրանը, Թուրքիայի ներկայությունը Իրանի նախքին տարածքում, եթե Սովետական միությունը չի, Ռուսաստանը չի, այդ տարածքում Ադրբեջանում որը հիմա կոչվում է Ադրբեջան այդ տարածքում պետք է լինի Իրանը։ Ահա։ Դեռ Իրանը իր խոսքը չի ասել։ Եկեք տեսնենք Իրանը, վերադառնանք Իրանին։ Իրանը շատ լավ տեսնում է ինչիանում Թուրքիան, եւ ճիշտ է, արդեն ինչ որ ավելի մի քիչ ավելի կոչտ մի քիչ ավելի խիստ հայտարարություններ է անում։ Ձեր կարծիքով ինչ ինչ պետք է անի Իրանը, ինչ կանի Իրանը ավելի շուտ։ Իրանը նախ եւ առաջ վոդկի կանի քրդական համայնքը Թուրքիայի տարածքում։ Իրանում էլ կան քրդեր։ Այսինքն նրանք ունեն ազդեցության լծակներ ունեն Թուրքիայում բնակվող, Թուրքիայում, Իրանում, Իրաքում, Սիրիայում բնակվող քրդերի վրա նրանք ազդեցության հզոր լծակներ ունեն՝ տնտեսական, ֆինանսական, գաղափարական եւ այլն։ Հիմա նրանց մեջ կա պայմանավորվածություն չ չմիջամտել ներքեն գործերին։ Իրանը նախևառի հերվից։ Երրակարավարման ձեւով։ Բայց <յայան> բզբզում են արդեն, չե։ Չէ, նա կարող է լուրջ լուրջ քաղաքացիական պատերազմ սկսվի Թուրքիայում։ Եթե Իրանը լրջորեն աշխատի, մանավանդ Ռուսաստանը չի խանգարի։ <յայան> Եվ հիմա Ռուսաստանը ուրիշի ձեռքով է ամեն ինչ անում։ Այսինքն ինքը ռուս ռուս զինվորը չի կրվում, բայց իր հրթիրը կրվում է։ Իր հետախուզությունը կրվում է։ Հիմա մենք բան ենք անում ռուսներին՝ արի մեծ печь իվանո ըստ պերմյակովը չենք զո մենք պերմյակովը դա այդտեղ կրվի թող ձենք դա զզի ան վարչահայտից մենք իր դաղստանն ենք պաշտպանում իր հյուսիսային կովկասը ոլգան ոլգան ենք պաշտպանում եթե կասպից ծով մտավ terrorizm ıslamakan terrorizm ծայրահեղական Իմացեք որ գնաց մինչև չուվաշիա չուվաշները քրիստոնյա այդ են այլ մինչև այդ մահմեդականներ են եւ կալմիկները բուդդիստներ պատկերացնու՞մ եք մենք ինչի ինչ համար են կռվում բա հրթիրնել չեք ուզում 탉 արուն չենք ուզում հրթիրը տվեք արկը տվեք փողը տվեք ստվոլը տվեք կարծում եմ որ ռուսաստանն էլ Իրանին կաջակցի քրդական օբստամբություն բարձրացնելու համար ես դա եմ ասում կաի այլ բազմաթիվ լծակներ կոշտ լծակներ սա այսպես ասած մենք այդտեղ չկանք մենք չկանք ռուսերենը չէ հաստամնետ իхտամնետ հիմա դենց արտահայտություն կա իхտամնետ գրգրի մի պատերազմից հետո ասում են իхտամնյետը Իմամ Իրանը կարող է գործի դնել իր այդ կարևոր լծակը, այլ շատ գործիքներ էլ ունի ինքը, սկսած նրանից, որ մեզ կարող է զենք զինամթերք սպառազինություն մատակարարել։ Մենք կկրվենք, այ դա բացարիք բան է։ Եվրոպան, ասենք արևմուտքը, չի սիրում երբ իր զինվորը զոհվում է, այդ ասում են՝ իմ զինվորի կամзоլը թող չպատրվի։ Չեմ փոխի եթե երկրի հետ իմ 俾սմարկն է ասել։ Իմ զինվորի կամзоլը ես այդ երկրի հետ չեմ փոխի, որ պատռվում է։ Ուրեմ շատ կարևոր է որ մենք ասում ենք դուք մի եկեք, մենք կկռվենք, մենք կռվող ենք։ Դա շատ կարևոր է։ Այս պատերազմը ընդհանրապես մեր կarczավիճակը լրիվ ուրիշ հարթության վրա բարձրացրեց։ Մենք լրիվ ուրիշ երկիր ենք արդեն։ Միշտ ասում ենք մենք Դոյան, դոնոր ենք, հավության դոնոր ենք, մենք անվտանգության դոնոր ենք, տեսեք Աղվանիստան ձորք ենք ուղարկում, Կոսովոսա ձորք են, ենք ուղարկում, Մալի ենք ուղարկել, ուղարկենք էլի ուղարկենք, ասում են դա, դա, դա դու 2-3 միլիոն չեք, ես ասում եմ մենք 2-3 միլիոն ենք, բայց լավն ենք, ուղարկենք։ Հիմա աչքի առաջ, աշխարի աչքի առաջ մենք հախտում ենք Թուրքիայի վիլայետներից մեկին։ Թուրքիան է կըrvում Հայաստանի դեմ։ Ադրբեջանական կոչված բանակի կոչումները համազգեստը, կանոնադրությունը, զենքի տեսակները ամեն ինչը թուրքական է, կրթությունը, մասնագետները, հրահանգիչները, որ թուրքական բանակից են։ Մենք դրա դեմ ենք կռվում աշխարը երկու կարևել yezrakatsyuna։ Առաջինը որ հայերը կռվում են, լավ են կռվում, երկրորդը որ թուրքերը լավ չեն կռվում։ Այն Սարսափելի ջանիչարը բարձում է որ չի կարողանում։ Տեսեք դրանց պլանները, ծրագրերը, ծախողված ծրագրերը ական հայտորեն 10-րդ օրն է կը քրվի։ 10 գյուղ են գravel։ Վաստեփանակերտը, բա Գորիսը։ Բա դուք տեղ պետք է լինեիք։ Բարձում են որ այդպեսի հիշենք Սարտարապատը։ Հենց այն ժամանակ էլ 100 տարի առաջ մենք այսպես ջարդեցինք նրանց առաջխաղացումը ու Հայաստանը դարձավ անկախ։ Հայաստանը մնաց պետություն գենոցիդից հետո։ Էն ինչ որ չեն կարողան վերցնել, ոչինչ չի ածնում Ստեփանակերտը ինչ են անում։ Ռումբակոցում են, դա դա բարբարոսություն է։ Շենքերը կկառուցվեն, կնորից կվերակառուցվի, կգեղեցկանա, բայց իմիջը բարբարոսի ճիջնջվի։ Ճի կarelli դանել։ Դա չի կարելի։ Նրանք մեզ հաղտաթուղթ են տալի։ Ընդհանրապես կա հետաքրքիր բան է դա, ընդհանրապես լավ բան չի։ Երբ որ ոչ թե կանխում են հանցագործությունը, այլ թույլ են տալիս, որ հանցագործությունը տեղի ունենա ու հետո պատժում են հանցագործության համար։ Հիմա մենք թույլ տվեցինք, որ Թուրքիան Կատարի հանցագործությունը։ Թուրքիան վիլայեթի մասին եմ խոսում Ադրբեջանի։ Ճիշտ այնպես ինչպես Արցախը, դա Հայաստանն է։ Ադրբեջանը դա Թուրքիա է Հայաստանը եւ Թուրքիան կը ռվում են։ Մենք ցույլ տվեցինք ցավալի է դա։ Մենք ցույլ տվեցինք, որ նա հանցանք գործի ու հետո կը պատժենք այդ հանցագործության համար։ Բայց 10 օր արչ, է զոհվում ենք։ 10 օրի աշխարի աչքի արչիվ։ Ինչու է շարվում, աշխարը այդքան դանդաղ շարժվում։ Շատ արագ է շարժվում աշխարը։ Օրինակ, եթե վերցնենք Մեյնպեսկովի հայտարարությունը, որ Ելի ինչ անենք, մոտարմես այդպես է, էլ, ելի ինչ անենք։ Ել ինչ Մենք չգիտենք ինքը ինչ է անում։ Բայց այն որ մենք դուխովենք, որ հերախոսը վերցնում են, դա արդեն բավարար է։ Վերջին հայտարարությունը, եթե մենք պարտվենք, եթե նրանք հাক্তন Ռուսաստանը միջամտելու է Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, եթե մենք մեր գործերը վածլենն Ռուսաստանը կմիջամտի, դե դա բավարար է։ Ֆրանսիա, վ Ֆրանսիա ի վերաբերմունքը, Ամերիկայի միացյալ նահանգների վերաբերմունքը, այսինքն Մինսկի խմբի հայտարարությունը, դա Անտանտայի հայտարարությունն է։ Եթե այդպես չլինի, կបացեն Սևրի պայմանագիրը։ Այսինքն Թուրքիաի առաջ հարցը դրված։ Եթե դու համաձայն ես Լոզանի կոնֆերանսի արձանագրերի հետ, เฮլսինկյան ակտի հետ, եթե դու համաձայն ես, Որեմքա Սեվրի պայմանագրերը հետ կգնանք, եթե դուք դուսրանք չեղյալ ես համարում։ Եթե չեղյալ ես համարում Հելսինկիան ակտը ազգերի ինքնորոշման իրավունքը, մենք հետ կգնանք Ուդրո Վիլսոնի տված իրավունքին։ Այդ դա է կարևորը։ Ես կարծում եմ աշխարի բոլոր երկրները, հա, բացառությամբ Աղվանստանի եւ Պակիստանի, Թուրքիան դատապարտեցին։ Թուրքիան իդ վիլայետով ադրբեջանական դատապարտեցին իսկ դա վտանգավոր է աշխարհի դեմ թուրքերը հասկանում են ում հետ գործ ունեն դա վտանգավոր է ตุրքիայի համար այդքան հակառակորդ ունենալ ու այդքան շատ սխալներ թույլ տալ նրանք հիմա կհանձնեն ադրբեջանիին կլքեն ադրբեջանին կլքեն ալիևին կլքեն կտեսնեք լքելու են իրենց քաշին փրկելու համար հասարակության մեջ տարբեր խոսակցություններ կան իհարկե միահամուր է մեր հասարակությունը բայց ձեզ ուղեմ այդ հարցը որ ինձ զանգահարում մեզ զանգահարում ուգում են հարցնում են մենք մենակ ենք հայերը մենակ են այսօր մենք հռոմի պապի հայտարարությունը բավարար չի մեզ իհարկե չէ մեր թիկունքում կա ամբողջ աշխարհը մինուս Պակիստան Աղվանիստան Թուրքիա էլ էլի ոնց լինենք որ մենակ չլինենք Այլ մոլորակայիններ ռազմի դաշտում ենք մենակ։ Ռազմի դաշտում ենք, դա լավ ենք անում։ Մենք լավ էլ կրվում ենք։ Ուստի մեզ պետք է, որ մենք ցույց տանք, որ մենք կրվող ենք, որտեղ կյանքը շարունակվում է։ Գնում ենք դեպի հավերժություն։ Այդ մեր համբավը լավ կրվողի։ Մեծ դրշատ է պետք գալու։ Բարի, Ադրբեջանցիներ շարունակում են փորձեր անել ներազդելու նույն մեր հասարակության վրա ասում են patriotism-ը, հա, տեսեք Նիկոլ Փաշինյանն է, եթե ուզում եք իմանալ ո՞վ է, megavor Nikol Pashinyan-ը, մենք նախինների հետ արդեն արդ պայմանավորվել էինք հրաշալի գիտեք այդ խոսակցությունները, եւ ոնց որ թե փորձում են նույնը անել, շարունակում են այդ պարակտումը մցնել Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները, այդ ուղությամբ էլ են շարունակում աշխատել։ Ձեր կարծիքը Ձեր դնալական։ Աշխատում են եւ արդյունավետ է։ Գերափորոխսական պայքարը նրանց բավական ուժեղ է օրինակ ասենք այն կակա, որ ասում են, Կալաշնիկով եւ Կրտչենկո, հըհը, կամ Շևչենկո, հըհը, ըհը, ական մեխանիզը, որ ակնհայտորեն Թուրքամետեն ակնհայտորեն հակառուս են դայց այս, հակառուս են, որովհետեւ լինել Թուրքամետ, երբոր Թուրքիան Ռուսաստանի դեմ է պայքարում։ Դա Ադրբեջանადა դուսական տարածք է։ Նրանք դա վերցրել են Իրանից։ Դա երբևէ չի եղել Օսմանյան կայսրության տարածքը։ Այսինքն Ռուսաստանին վրընդում են։ Թուրքերը վրընդում են Ռուսաստանին Ադրբեջանից, ադրբեջանացի Ստրոցկու սարկաց։ Դա Տրոցկուց այդ իրներ։ Որին նույնպես վրընդել են Ռուսաստանից։ Ուրեմն Տրոցկին գնացկել է, տրոցկիզմը մնացել է։ Ուրեմն դրանք իհարկե հակառուսներ են։ Այս պահին մեր եւ ռուսների շահերը համընկնում են։ Մեր դիմադրությունը դե Ռուսաստանի օկտին է։ Մենք կռվում ենք Ռուսաստանի համար՝ իր հյուսիսային Կովկասի եւ Ոլգայի համար, Թաթարիայի, Բաշկորտստանի, այնտեղ եւ չգիտեմ, Էլինստանի, Մարիա, Մարիի, Էլ։ Ուզում ասել որ ռուսների մեջ կան Հայտնել դուք հիշեք բոլշևիկները ինչ արեցին։ Բոլշևիկները դավաճանեցին իրենց երկրին պատերազմի ժամանակ համագործակցեցին Գերմանական կայզրության հետ, կայզերի հետ։ Կազմակերպած էին ռուսական բանակը, ռուսական տարածքները հանձնեցին Գերմանիային իշխանության փոխարեն։ Այսինքն իշխանությունը բոլշևիկյան իշխանությունը Լեհաստանը, Ֆինլանդիան Կովկասը, Թուրքեստանը հանձնելու գնով։ Այդպիսի բան Ռուսաստանն ողելը, ես ձեզ ասեմ, 4 միլիոն ռուս զինվորական գերի հանձնուեց երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ 4 միլիոն։ Բայց Ռուսաստանում դա կա, մենք պետք է իմանանք, որ Ռուսաստանում նրանք հա Կարմիր եւ Սպիտակների կռիվը Ռուսաստանում։ Քանի տարի տևեց, քանի միլիոն զոհ տվեց Ռուսաստանը։ Մենք Ռուսաստանի այդ շփվելու ժամանակ պետք է իմանանք որ կա եվրոպական Ռուսաստան, մեզ բਾਰੇ կամ Եվրոպա Ռուսաստանը եւ եվ կա մովոլական Ռուսաստան ասենք հա ասիական Ռուսաստան։ Այդ ասիական Ռուսաստանը հիմա մեր դեմ է։ Բայց իշխանությունը այսօր massamb Եվրոպայի ձեռքում ռուսաստան, է, եվրոպական Ռուսաստանի ձեռքում է։ Այնպես որ միայն ազգային ժողովի նախին падգամավոր, ազգային ժողովի նախագահ Նարիշկինա Իմ անա չեկիստը ետախոզության պետն է ետախոզության նրա հայտարարությունը մեզ լրիվ բավարարում է terrorizm-ի մասին դա դա և, դա ուղակի ultimatum է Թուրքիային մենք գիտենք դու ով ես ռուսները դա ասացին այն ռուսները որոնք մեզoverline կամեն բայց չի վճիռ կոն մեզoverline կամ չի դա ռուսաստանին էլoverline կամ չի Ես դրա մասին եմ ասում եղել է կարմիրների եւ սպիտակների դաշնապատերազմ Ռուսաստանում եղել է Վլասովը Ռուսաստանում Կրասնովը Ինքը ինչ ենք ուզում որ Ռուսաստանը հենց հիմա մի ցայնով մեզ պաշտպանի՞ չէ Մեզ պաշտպանելու հարցը չէ, այտեղ հարավային Կովկասի ազդեց տարածաշրջանում Ռենդում են թուրքերը։ Գիտե՞ք ինչ ասում են, ինչ որ կարելի է Յուպիտերին։ Ի՞նչ կարելի ցուլին yezin Հիմա ի՞նչ է Ամերիկան ինչ որ տեղից վրընդում է, օրինակ, փորձեր է անում։ Ռուսները դա հասկանում են, որ դա իրենց հակառակորդն է։ Հարգան ժան հակառակորդ է։ Բայց Թուրքիան պետք է հիմա իրան։ Բայց կարող է անդեղից էլ Աֆրիկայից մի բուժուր պետություն գա Ռուսաստանից ինչ որ կտոտ կտոր վերցնի։ Բայց իր դաշնությունները հարավային Կովկասում են, Ռուսի Ռուսաստանի ցայնը կարծես թե ոչ ոչ ոչ։ Ցայնը մեր ցնդանոցներով է լսում, իրանց ուղարկած արկերը հենց մեր հենց ռուսաստանի ցայնը այդ դղրդոցն է գանջայում միրբաշիրում շառնակը էլ ռուսները հենց-ենց են խոսում են կուրիշ նրանք գիտեն որ հիմա ադրբեջանում ռուսերեն լեզուն հասկանալի չի դրա համար ինչ որ նրանք հասկանում են մենք էլ մենք էլ գիտենք էս երազները գնացել ձուլվնը բրծել են մեր լեզուն հիմա նրանք չեն հասկանում դրա համար մենք նրանց վրա նրանց հետ խոսում ենք իրենց հասկանալի լեզվով Ես մի քիչ խորացրեցի դա։ Իշ, Իրենց հասկանալի լեզուն դա ուժն է։ Ռուսաստանը նրանց դեմ ուժեր կիրառում մեր միջոցով։ Ասում են ահաբեկչական ապատերազմ են։ Դա կմնա պատմության մեջ կարծում եմ, որպես հենց այս նոր ձևակերպումով ահաբեկչություն չէ, ապատերազմ չէ, հենց ահաբեկչական ապատերազմ է։ Իհարկե։ Իրանք տարան, եթե Իսլամաբադը, տեսեք, ասում են Բաքու, Երևան, Ստեփանակերտ, Իսլամաբադ Եվ 탈իբները Բայց դա ի՞նչ է։ Իհարկե terroristների terrorizmը патерազմում է։ Ահहा. Ես չեմ ասում մեր մեღավոր անմեղ լինելը ճիշտ արդարթ է անարդար լինելը։ Մակի որոշումները, Միդելոս Մակի վերջի որոշումը լավներ չկա Սահմանների անձեռնմխելիության մասին եւ Ադրբեջանի տարածքների անձեռնմխելիության մասին արդեն դես էք ասում են մակն է այդպիսի որոշում կայացրել միաձայն անվտանգության խորհրդի բոլոր անդամները քվեարկել են դրա օգտին այսինքն ուրիշ ի՞նչ անուն դնենք եթե իրենք հենց իրենք հենց դա են նրանց դրոշի վրա դա գրած է մայրաքաղաքի անունը Իսլամաբադ է ըհա էլ բա ի՞նչ ասեն ինքը Էրդողանը դատվել է թուրքական դատարանում դատապարտվել է իսլամիստ ծայրահեղականության մասնամե համմեդական չէ իսլամիստ լինելու համար Հիմա ի՞նչ ո՞նց էլ այսինքն էլի ի՞նչ բերի դատավճուրը Էրդողանի եւ Իսլամաբադ Պակիստանի կարծիքը դա իսկապես terroristական պատերազմ է Տերրորիստական պատերազմ, տարածքներ զավթելու համար, տարածքի զավթում։ Ազդայական տարածքներ զավթելու համար, եւ այդ այս դեպքում տարածքը Ռուսաստանի եւ Իրանի նախկին տարածքներն են, խոսքս Ադրբեջանի մասին։ Նրանք Ադրբեջանն են գրավում։ Հայաստանն նրանք չեն կարող մտնել, անհնար է։ Մենք ցույլ չենք տա։ Մենք դա կարողանում ենք անել։ Բայց եթե այսպիսի ձևակերպում կա այս պատերազմի քաղաքակրթական պատերազմի ընդեմ ուրեմն բռնապետության, bárbarosության, այո, դեմոկրատիան։ Ուհ։ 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 Ուհ Հայաստանը ժողովրդավարության ազատության երկիր է ծանր պայմաններում ազատությունը պաշտպանող երկիր է նրանց մոտ դա ես ո՞չեմ ասելու որ ընտանիքի սեփականությունն է դարձել երկիրը կամ Էրդողանի կրոնապետություն ստեղծելը ཐանգարանը դարձրեց մսկիթ Որիշ ինչ պետք է անի, որ մենք իմանանք, ում հետ գործ ունենք։ Հետադիմություն էդ, հետ, հետադիմությունը, բռնապետությունը, բարբարոսությունը կրվում է առաջադիմության, քաղաքակրթության, ազատության դեմ։ Դրոշը մեր մոտ է։ Եվ վերջին հարցը՝ ողջ մնալու արժե՞ստ։ Որն է մեր հայրենի ողջ մնալու արժե՞ստ։ որըստ որը խնայողություն եւ հնարամտություն, այսինքն խելք։ Մեզ անհրաժեշտ է լինել խոհեմ, խելացի, տաղանդավոր, հնարամիտ եւ խնայող։ Պետք է ամեն ինչ խնայենք, մեր ապրանքան չխնայենք, մեր ուժերը խնայենք, մեր տարածքը խնայենք, մեր ռեսուրսները ամեն ինչ, մեր մշակույթը խնայենք, փայփայենք։ Ուրեմն խնայողություն Եվ հնարամտություն։ Մենք հիմա դա անում ենք ռազումի դաշտում։ Մեր բանակը դա ամենակարևոր ցուցիչն ու ցուցանիշն է։ Մենք դա անում ենք հիմա հնարամիտենք եւ խնայող ենք եւ ավել իհարկե քաջ ու անձնազոր։ Շնորհակալություն, Բանաշակյան, շատ շնորհակալություն այս հարցերի մեջ ես շատ մեզ գրող մեզ դիմողների հարցերը ներգրավել բոլոր այն հարցերը, որոնք ուզում է մեր հասարակությունը։ Եվ կարևոր է, այսպես որպես եզրակացություն, որպես ամփոփում, ամենակարևոր հարցը, որ հուզում է դուք ասացիք, այո, մենք մենակ չենք։ Մենք մենակ չենք։ Քաղաքակրտ աշխարհը մեզ հետ է։ Մենք քաղաքակրթությունն ենք ներկայացնում այստեղ։ Իմ դիմաց կանգնած է հետադիմությունը, barbarosությունը, բար Ստեփանակերտի ռմբակոծությունները, օրինակ։ Այո։ Այդ քաղաքակցությունը որտեղի ունեն։ Անզորությունը շատերեք կան։ Այն Ստեփանակերտը որտեղ ապրում են մարդիկ, որոնց նրանք հրավիրում են իրենց երկիրը ապրելու, ասում են եկեք իրենց քաղաքացիների վրա։ Իրենց իրենք կարծում են, որ դա իրենց ինքնասպանություն են գործում իրենք։ Բայց իհարկե դա բա մենք դրանց դեմ ենք։ Մենք նրանց դեմ ենք ինքնասպաների, սպանողների, դատավորների։ Շնորհակալ եմ, ես հավերի համար։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն բոլոր նրանց, ով մեզ գրում է, ով հարցեր է ուղում մեզ, ով հետևում է մեր հարցազրույցին։ Ամեն ինչ լավ է լինել ու սիրելի հերցտագետներ, ստուդիա Մեգաննե Արաքելյանը բարինն այնտեղ։